Արդեն մի քանի ամիս է, ինչ լույս աշխարհ է եկել Քրիստինե Եղոյանի բալիկը։ Մինչ զստրիկի լույս աշխարհ գալը, Քրիստինեն պարբերաբար իր հարթակներում նշում էր իր անհամբերության մասին, ցանկանալով հնարավորինս շուտ գրկել իր բալիկին։ Քրիստինան հիմա էլ հաճախ է դստետ մասնակցությամբ կադրեր տեղադրում, որոնցում երևում է, որ նրա դուստրը բավականին մեծացել է և գնալով իրեն է ավելի շատ նմանվում արտաքնապես։ Քրիստինան նախորդին մի զվարճալի հոլովակ էր տեղադրել, որտեղ երևում է, թե ինչպես է դստերը Լեա Մարիային տարել բժշկական զննության։ Երևում է, թե աղջնակն ինչ ուշադրությամբ է հետևում բժշկի շարժումներին, նայում է նրա դեմքին։ Քրիստինան հետո ցուցադրում է, թե ինչ քնքշանքով է վերաբերվում դստերը։ Մեկ այլ կադրում էլ երևում է, թե ինչպես է Լեային ասում, որ հոգնել է նրանից, քանի որ չի թողնում, որ հանգիստ քնի։ Իսկ թե ինչպես է արձագանքում այս ամենի Լեան, կարող եք դիտել հիմա։ Ներկայացնում ենք ձեզ տեսանյութը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։